Ելենա Արշակյանի «Ծով աչքերի պատճառով» սերիալի նկարահանումները շարունակվում են, հեռուստադիտողները դիտում են ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ Արման ջան, թող քննիչին ասեիր, որ Էլկայի մասին էիր ուզում խոսել ապագա աներոջդ հետ, որ ուզում էիր նրան տեղ հրավիրել, ցանկանում էիր հորը տեղեկացնել այդ մասին, գրել է հեռուստադիտողներից մեկը։ Նարինե, Էլկային ասում ես Արմանի անձնագիրն են գտել, բայց չգիտես, որ Միսակը շուտ էր մահացել ու գիտես, որ գողը հենց Միսակն էր։ Արմանն ու Էլկան թող բաժանվեն, որ էլ չլսեմ Արման, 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 էլի Արման, շատ անտանելի է։ Գարիկը փախավ, գոնե ազնվություն ունենար, գար ու խոստովաներ, իմանալով, որ Արմանը գողությունը վերցրել է իր վրա։ Միակ բանը, որ ճիշտ է ներկայացված այս սերիալում, դա ոստիկանական համակարգի վերաբերմունքն է քաղաքացիների նկատմամբ, անմեղներին մեղավոր դարձնելը իրենց մոտ շատ լավ է ստացվում։ Ահա այսպիսին էին այսօրվա սերիայի մեկնաբանությունները, եթե համակարծիք չեք, ապա գրեք ձեր կարծիքները, յուրաքանչյուր կարծիք կարևոր է մեզ համար։